էներգետիկ անկախություն հասկացողություն ինքը որոշակի միֆ է, որը քարոզչական մեքենան շարունակաբար տարբեր երկրներում աշխատում է եւ փորձում է համոզել։ Այլ բան է, որ ասենք թե կան երկրներ, որոնք իրենց ելնելով իրենց ազգային անվտանգության խնդիրներից այս կամ այն երկրներից դադարում են որոշակի էներգետիկ բան համակարգեր ներմուծել։ Օրինակ համար Բալթյան պետությունները դադարել են էլեկտրաէներգիա եւ գազ ներմուծել Ռուսաստանից, ելնելով զուտ իրենց ազգային անվտանգության խնդիրներից։ Սա իրենց օրակարգն է եւ իրենց ոնց ասում են իրավունքն է, իրենք տենց են տեսնում։ Սա նորմալ է իրենց համար։ Բայց դրա փոխարեն հիմա կախվածության մեջ են Միացյալ Նահանգներից եւ այլ երկրներից, այսինքն մի կախվածությունը փոխարինում են այլ կախվածությամբ։ Հիմա խնդիրը մեր մոտ է, մեզ ումից է պետք կախվածության մեջ լինել, կախվածության բառը չակերտներով օգտագործում, Ռուսաստանից թե Թուրքիայից։ Թող ամեն մեկը ինքը ընտրի, Ռուսաստանից թե Ադրբեջանից։ Այսինքն չի կարելի կեղծ կախվածություն ասելով քարոզչության ավանդակ Հայաստանը տանել իր ինքնիշխանության էլ ավելի նվազեցման ճանապարհով։